2018 թվականին Հայաստանը ներմուծվել մոտ 67,000 ավտոմեքենա, իսկ այս տարվա միայն առաջին 7 ամիսներին շուրջ 68,000 ավտոմեքենա։ Ներմուծման աննախադեպ աճը հաշվի առնելով Պետական Կամուտների Կոմիտեի նախաձեռնությամբ դեռևս անցած տարվանից ավտոներկրողներն իրենց մեքենաները կարող են մաքսազերծել Հանրապետության բոլոր մաքսատներում։ Փաստաթղթային ստուգումն իրականացված է, կարող եք շարունակել գործընթացը։ Խնդրեմ հանդիպեցին։ ՊԵԿ Արևմտյան Մաքսատուն վարչությունում ավտոմեքենաների մաքսաձերծման գործընթացը մեկնարկել է դեռևս ընթացիկ տարվա հունվարից։ Մաքսային ձևակերպումներն իրականացվում են Արմենիա միջազգային օդանավակայանի կարգո բեռնային համալիրում։ Եթե սկզնական շրջանում այստեղ օրական ձևակերպվում էր շուրջ 30-ից 40 տրանսպորտային միջոց, ապա այսօր այդ թիվը տատանվում է 100-ից 150-ի սահմաններում։ Ֆիզիկական անձը հատելով Հայաստանի Հանրապետության սահմանը, սահմանային մաքսային կետերում նախորդ պետք է նշի, որ մաքսային մարմինը մոտենալու, այսինքն նշանակման վայրի մաքսային մարմինը։ Հայտնելով, որ մոտենալու է Արևմտյան Մաքսատուն վարչություն, տարածման հայտարարագրում արդեն համապատասխան նշագրում է կատարվում նշանակման վայրի մաքսային մարմնի վերաբերյալ, որից հետո ֆիզիկական անձը կարող է ներկայացնել մեքենան մեր Մաքսատուն վարչություն և իրականացնել համապատասխան ձևակերպումները։ Մաքսատանն ավտոմեքենայի մաքսաձերծման գործընթացը տևում է 15-ից 20 րոպե, որն իր մեջ չի ներառում բանկի մատուցած ծառայությունների ժամանակահատվածը։ Տեղեկացել եմ ընկերներից, որ այստեղ մաքսաձերծումը ավելի արագ է կատարվում։ Կարգո տերմինալում ենք մեքենա մաքսաձերծում, շաբաթական մոտ 2-3 մեքենա, այստեղ ավելի արագ ամեն ինչ լինում, մաքսաձերծման պրոցեսը մոտ մի 20 րոպեմ հնարավոր է ամեն ինչ ավարտել։ Ավտոմեքենաների մաքսաձերծումից զատ կարգո բեռնային համալիրում իրականացվում են նաև բեռնարկղերի բեռնաթափման աշխատանքներ։ Ներկա պային մաքսային հսկողության ներքո կատարվում են մեքենաների բեռնաթափման գործողություններ։ Այդ գործողություններից հետո մեքենան զննվում է, որից հետո սկսվում է մաքսաձերծման գործընթացը։ Այստեղ բեռնաթափման աշխատանքներն իրականացում են շուրջօրյա հերթափոխով, իսկ աշխատանքային ծանրաբեռնվածության պայմանավորված երբեմն նաև շաբաթ և կիրակի օրերին։ Գիշերային ժամերի բեռնաթափումը դեռևս չի նշանակում, որ մեքենաների ձևակերպումը պետք է տեղի ունենա գիշերային ժամերին, քանի որ փաստաթղթային հսկողության և մուտքերի համակարգման բաժինը աշխատում է առավոտյան 9-ից 6 աշխատանքային օրերին և շաբաթ օրը առավոտյան ժամը 10-ից մինչև ժամը 1-ը։ Այսինքն բոլոր մեքենաները ենթակայ ձևակերպման միայն տվյալ ժամերին։ Իդեպ Հանրապետության բոլոր մաքսատներում թաքցված են խորհրդատվական ուղեցույցներ, որոնց միջոցով քաղաքացիները կարող են ծանոթանալ ավտոմեքենաների մաքսաձերծման համար անհրաժեշտ քայլերին։ Հիշեցնենք, որ բոլոր մաքսատներն աշխատում են առանց ընդմիջման, իսկ Նորագավիթի ավտոմաքսատունը օգոստոսի 1-ից անցել է 7-օրյա աշխատանքային գրաֆիկի, այսինքն ավտոմեքենաները Նորագավիթում մաքսաձերծվում են նաև կիրակի օրերին, հաշվի առնելով աշխատանքային ծանրաբեռնվածությունը։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։